Սյունիքի մարզպետարանում կայացավ սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի հանրային քննարկումը։ Հայաստանի Հանրապետության նախագահին կից սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամներ Գորգի Կուտոյանն ու Վարդան Պողոսյանն անդրադարձան բարեփոխումների հիմնական դրույթներին։ Անձի իրավունքների պաշտպանության սահմանադրական երաշխիքների ամրապնդում, սոցիալական պետության երաշխավորում, իշխանությունների բաժանման հավասարակշռման գաղափարի հետևողական իրացում, ընտրական համակարգի, հանրակրվեի ինստիտուտի բարեփոխում, անկախ ինքնուրույն և հաշվետու դատական իշխանության կայացում, սրանք են հիմնական դրույթները, որոնք ենթակայեն փոփոխության։ Երկրում հասունացել են համակարգային փոփոխությունները, եւ այդ համակարգային փոփոխությունների ենթատեքստում պետք է դիտարկել հենց սահմանադրական բարեփոխումները եւ դրա հետ կապված նաեւ կառավարման համակարգին տրվող լուծումները։ Նախորդ ասեմ, որ սխալ է այն տարածված կարծիքը, որ սահմանադրական հանձնաժողովը արդեն ունի որոշում անցում կատարելու պարլամենտական կառավարման համակարգի։ Հանձնաժողովի անդամ Վարդան Պողոսյանը, խոսելով կառավարման ձևի փոփոխությունից, կարևորել է անցումը պարլամենտական ձևին, որի պարագայում քաղաքական կոնֆլիկտների ռիսկը կհասնի նվազագույն աստիճանի։ Թերևս ամենից շատ շահարկող խնդիրը կառավարման համակարգի հիմնահարցն է։ Շատ-շատերը դա պարզապես կապում են քաղաքական կոնյունկտուրայի հետ, անձերի հետ, ցանկությունների հետ, և չեն ցանկանում տեսնել այն օբյեկտիվ իրականությունը և դրանից բխող փոփոխությունների պահանջը, որը իսկապես առկա է երկրում։ Խոսելով տեղական ինքնակառավարման մարմինների կառուցվածքից, հանձնաժողովի անդամը կարևորել է ավականու ինստիտուտի ուժեղացումը, ավելացրել, որ նախապատվություն է տրվում համայնքների խոշորացմանը։ Մի կողմից խոշորացումը ցավոտ խնդիր է, մյուս կողմից նման ռեֆորմը, որը վերլուծության կարիք ունի, խոշորացման արդյունքում ինքնակառավարումն առավել արդյունավետ է դարձնում, ընդգծել է Վարդան Պողոսյանը։ Համայնքի կարևորագույն մարմինն է ավականին, և ավականին պետք է հնարավորություն ունենալ լիարժեք տեղով իրականացնելու բոլոր իր լիազորությունները։ Դատական իշխանության գործունեությունը պետք է բարձրացվի, լինի առավել անկախ, ասել է հանձնաժողովի անդամը, կարևորելով երկաստիճան դատական համակարգին անցում կատարելու մեխանիզմը։ Մենք որպես այլընտրանք նախատեսում ենք նաև անցումը երկաստիճան դատական համակարգի, բայց նաև քննարկում ենք գործող երաստիճան դատական համակարգի պահպանումը։ Այդ բոլոր հարցերի պատասխանները պետք է վերջնական տրվեն մինչև հոկտեմբերի 15-ը։ Հանդիպմանը հանձնաժողովի անդամները պատասխանել են նաև ներկաներին հետաքրքրող հարցերին, քննարկել ներկայացված առաջարկները։